ԿՊԱԿ-ները մեր հասարակությանը մի հատ շատ վատ բան սովորեցրեցին, անպատասխանատու լինելու նուրբ արվեստում։ Սերժ Սարգսյանի իշխանությունը դա եղել է Հայաստանի Հանրապետությունում վերջին օրինական իշխանությունը։ Հասարակությունն էլ նաև պետք է հասկանա, որ այդ առաջնորդի ընտրության հարցում պետք է լինել մի փոքր ավելի չափավոր, որովհետև հնարավոր չի սուպերմեններ գտնել, հա, հնարավոր չի Մարսից բերել քաղաքական առաջնորդներ, որոնք կլինեն, այսպես ասած, իդեալական։ Պայքարը չի կարող ավարտվել, ընդվզումա լինելու, մարդիկ ի վերջո դուրս են գալու փողոց, որովհետև հակառակ պարագայում մենք ուղղակի ջնջվելու ենք քարտեզի երեսից, դառնալու ենք պանդուղ, դառնալու ենք թափառական, և չենք կարողանալու այդ խարանը, հա, հայրենիք կորցրածի խարանը մեր ճակատներից մաքրել։ Ռուսաստանն էլ փորձում է հասկանալ, թե ինչ ուժերի հետ գործ ունի, և արդյոք, եթե տեղի ունենա իշխանափոխություն, հա, չեն գա կապիտուլյանտին երկվորյակ կամ ավելի վատ ուժեր։